Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1465-րդ օրն է, կան բազմաթիվ քաղաքական նորություններ, սակայն կխոսենք նաև ռազմական իրավիճակի մասին, ավելին Ուկրաինայի զինված ուժերը հաջողություններ ունեն երկու ուղղություններով, Հյուսիս-Սլաբադսկոյ, այսինքն Կուրսկի եւ Գուլայպոլիի ուղղություններով, Ուկրաինայի նոր հակագրողները կոտրում են կապիտուլյացիայի վերաբերյալ Ռուսաստանի վերջնագրերը, Պուտինը ներխուժման 5-րդ տարին սկսում է ձախողումներով, այս մասին նշում են պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի փորձագետները, իսկ Ուկրաինայի զինված ուժերը իրենց կողմից ավելացնում են, որ անցած վերջին 2 օրվա ընթացքում ռազմաճակատում ոչնչացվել է ավելի քան 2500 օկուպանտ, նախորդին ռուսները կրկին դժգոհում էին Մոսկվայի վրա ուկրաինական դրոնների հարձակումից, ըստ ամենայնի նրանք չեն ցանկանում ընտելանալ նոր իրականությանը, Լուգանսկի մարզում բարի դրոնների այցից հետո նավթաբազա է բռնկվել, իսկ Բելգորոդն ու մարզը կրկին մնացել են խավարի մեջ, իսկ գիշերվանից նաև զրկվելով ջեռուցումից և ջրից, Թաթարստանի Կալեյկինոյում, որը օրերս խոցվել էր բարի դրոնների կողմից, արդեն երկրորդ ռեզերվուարն է այրվում, իսկ Սվերդլովսկի մարզում, ավելի կոնկրետ Նավաուրալսկում, հրթիռային տագնապ է հայտարարվել հենց այս պահին, երբ ես ձեզ համար եթեր եմ պատրաստում, սպասում ենք ուկրաինական գենշտաբի տվյալներին, միևնույն ժամանակ Ուկրաինան շարունակում է ամրապնդել Բելարուսի հետ պետական սահմանի գիծը և մեծացնում է պաշտպանական կարողությունները հյուսիսային ուղղությամբ, այս մասին հայտնել է պետական սահմանապահ ծառայության ներկայացուցիչ Անդրեյ Դեմչենկոն, Ֆրանսիան անհիմն է անվանել ռուսական մեղադրանքները այն մասին, թե Ուկրաինան իբր ձգտում է միջուկային զենք ստանալ Լոնդոնից կամ Փարիզից, այս մասին է վկայում Ֆրանսիայի պաշտպանության նախարարության հայտարարությունը, ինչի մասին հայտնում է Reuters-ը, Ֆրանսիայի արտգործնախարարությունը Ուկրաինային միջուկային բաղադրիչների հնարավոր փոխանցման մասին ռուսների մեղադրանքները համարում է անպատասխանատու եւ կոպիտ սադրանքներ, Ֆրանսիայի ԱԳՆ ներկայացուցիչ Պասկալ Կոնֆավրիոն ճեպազրույցում հավելել է, որ այդ աբսուրդային պնդումները համապատասխանում են Ռուսաստանի վարած պատերազմի համատեքստին, որը մշտապես էսկալացնում է իրավիճակը, մեր հայրենիքից Հայաստանից ոչ շատ հեռու նոր պատերազմ է բռնկվել, մարտեր են ընթանում Աֆղանստանի եւ Պակիստանի միջև, Պակիստանը որպես Ադրբեջանի իսկական դաշնակից կարծես թե մշտապես պատերազմների մեջ է մեկ Հնդկաստանի, հիմա էլ Աֆղանստանի հետ, փոխարենը սա Թրամփի համար եւս մեկ պատերազմ կանգնեցնելու առիթ է, դրանով իսկ համալրելով իր խաղաղարարության հավաքածուն, Միևնույն ժամանակ Ուիտկոֆը կտրուկ սկսել է սեր խոստովանել Ուկրաինային, ասելով, թե իրենք երբեք չեն փորձել Ուկրաինայի ղեկավարությանը պարտադրել որևէ տեսլական, որին կակնկալեին, որ Ուկրաինան հետևի, մեջբերեմ մենք ուշադիր լսել ենք ուկրաինական ղեկավարությանը, ինչ կարող են, ինչ չեն կարող, ինչպիսի քաղաքական տարածք կա լուծումների համար, ինչպես կարող ենք դիտարկել տարածքները, իսկ գուցե եւ ոչ, գուցե դա պարզապես մի բան է, որը երբեք չի պատահի եւ դա նորմալ է, եկեք պարզապես հասկանանք, որ մենք լուծումներին մոտենալու ենք տարբեր տեսանկյուններից, նախորդին ասել է Ուիտկոֆը, մեջբերեմ ես հիանում եմ Ուկրաինայի ժողովրդով, նրանք անհավանական արի մարդիկ են, ասել է Թրամփի ընկերը, հավանաբար համոզիչ լինելու համար պակասում էին միայն, որ նա ասեր «Я вас կոխայու», ով չգիտի, ասեմ, սա հայերեն թարգմանվում է «Ես ձեզ սիրում եմ», վախենամ նման խոսքերից հետո Մոսկվայում նրան այլևս Կուլեբյակայով չհյուրասիրեն, իսկ ահա ըստ տարբեր լրատվամիջոցների Ժնևում ինչ-որ բան այնպես չի գնացել, Պուտինի հատուկ ներկայացուցիչը լքել է Ամերիկայի հետ բանակցությունները, Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Կիրիլ Դմիտրիևը հրաժարվել է մեկնաբանություններից, Ժնևում ԱՄՆ պատվիրակության հետ հանդիպման վերաբերյալ նա լքել է հյուրանոցը, որտեղ կարող էին տեղի ունենալ բանակցությունները, այս մասին հայտնում են ռուսական տարբեր լրատվամիջոցներ, ոչինչ չենք մեկնաբանում, ամեն ինչ հետո լրագրողներին ասել է Դմիտրիևը, Դմիտրիևը Ժնև էր ժամանել ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Ուիտկոֆի եւ Թրամփի փեսա Ջարեդ Քուշների հետ բանակցությունների համար, ամերիկյան պատվիրակության ներկայացուցիչները երեկ հանդիպել են նաև Ուկրաինայի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ռուստեմ Ումերովի հետ, իսկ ռուսական իշխանություններից պաշտոնական հաղորդագրություններ ամերիկացիների հետ Դմիտրիևի բանակցությունների վերաբերյալ դեռևս չկան, ընդհանրապես տեղեկություն չգտա, սա կարող է խոսել խնդիրների մասին, Մոսկվան միշտ փակվում է, երբ խնդիրների է բախվում, իդեպ պուտինիստները արդեն այնպիսի անսպասելի վայրերից են գլխներին հարված ստանում, որ նրանց ժամանակն է սաղավարտներ հագնել Ռուսաստանից դուրս գալիս, Չեխիայի արտգործնախարարը ժողովրդական լեզվով ասած հողեց Լավրովի գլուխը, հատկանշական է, որ Չեխիայի նոր կառավարությունը առանձնապես չի համակրում Ուկրաինային, սակայն դա չխանգարեց արտաքին գործերի նախարար Պյոտր Մացինկային հնչեցնել անհարմար ճշմարտությունը Ռուսաստանի ճակատին, մեր եթերի երկրորդ մասում ձեզ կներկայացնեմ ավելի մանրամասն նաև այս մասին,
Իրանը փորձում է գայթակղել Թրամփին նավթով եւ գազով, իսկ Մելանիա Թրամփը կնախագահի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ասեք, որ ինտրիգային են նորությունները։ Իրանի իշխանությունները հույս ունեն հետաքրքրել Թրամփին նավթով եւ գազով, հաշվի առնելով նրա ձգտումը շահավետ գործարքների նկատմամբ։ Իրանը դիտարկում է Ամերիկային նավթագազային ոլորտում լայնածավալ ներդրումային նախագծեր առաջարկելու հնարավորությունը։ Թեհրանը հույս ունի տնտեսական օգուտներով հետաքրքրել Սպիտակ տան ղեկավարին, որպեսզի հասնի միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնության եւ խուսափի պատերազմից։ Այս մասին հայտնում է Financial Times-ը, հղում անելով քննարկումներին ծանոթ աղբյուրներին։ Ըստ ամենայնի, բոլորը արդեն հաշվել են Թրամփի ատամները, ճանաչել են նրա թույլ կողմերը եւ բռնապետերը, որոնք իրենց աթոռներից են կարճած, փորձում են երկարացնել իրենց իշխանական կյանքը։ Իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մարտի 2-ի նիստը կանցկացվի ԱՄՆ նախագահի տիկնոջ Մելանիա Թրամփի նախագահությամբ։ Այս մասին հայտնել է Fox News հեռուստաալիքը։ ԱՄՆ առաջին տիկինը սոցիալական ցանցի իր էջում տեղադրել էր այս նյութի հղումը, փաստացի հաստատելով դրա հավաստիությունը։ Տեղեկությունը հաստատել է նաև ՄԱԿ-ում Ամերիկայի մշտական ներկայացուցիչ Մայքլ Ուոլցը։ Իսկ այդ ընթացքում ռազմաճակատում Ուկրաինայի մարտերը շարունակվում են, իսկ մեր զորքերի հաջողությունները այսօր Կուրսկի եւ Գուլիապոլիի ուղղությամբ վստահ եմ ամենաոգևորողն են մեր լսարանի համար։ Ռուսները ելի մի փոքր թնդանոթի միս էին ճարել մսխելու համար։ Նախորդին ռազմաճակատում տեղի է ունեցել 230 մարտական բախում, որոնց ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը լիկվիդացրել են 1280 օկուպանտի եւ նրանց 1061 միավոր տեխնիկան եւ սպառազինությունը։ Եթե հիշում եք, 3360 օկուպանտ էր ոչնչացվել, այսինքն 2 օրում 2640 Պուտինի զինվոր է ուտիլիզացվել։ Ուկրաինական գլխավոր շտաբը նաև հայտնել է, որ լայնամասշտաբ պատերազմի սկզբից ի վեր լիկվիդացված օկուպանտների թիվը հասել է 1,265,130-ի։ Ռելիզը հանեցի ձեր էկրաններին, որպեսզի տեսնեք։ Մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին անցնելը, խնդրում եմ օգտագործել YouTube-ի գործիքները մեր եթերի առաջխաղացմանը նպաստելու համար։ Խնդրում եմ լայքեք եւ եթե հնարավոր է կիսվեք մեր հեռարձակմամբ սոցիալական ցանցերում։ Հիշեցնեմ նաեւ, որ օրը գրեթե 24 ժամ կարող եք տեղեկանալ Ուկրաինայի եւ Ուկրաինայի շուրջնորությունների մասին մեր Telegram-յան ալիքից, QR կոդը ձեր էկրաններին է։ Իսկ ես օգտվելով առիթից ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ ամեն օր ինձ ցուցաբերած աջակցության համար, ձեր լայքերով եւ մեր հեռարձակումը սոցիալական ցանցերում տարածելով շատ մեծ օգնություն եք իրականացնում մեր ալիքի համար, շատ շնորհակալ եմ։ Օրբանի վիճակը վատթարացել է, ընտրություններից 45 օր առաջ հայտնվել են նոր վարկանիշները, ընտրություններից 45 օր առաջ Ֆիդեսի եւ ընդդիմադիր Տիսայի վարկանիշների միջև տարբերությունը դարձել է ամենամեծը անկախ դիտարկումների ողջ պատմության ընթացքում։ Մեդիան ընկերության թարմ տվյալները, որոնք հրապարակվել են չորեքշաբթի, լուրջ հարված են դարձել Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի համար։ Այս մասին հայտնում է Bloomberg-ը։ Օրբանի գլխավոր մրցակից Պետեր Մադիարի գլխավորած Տիսա կուսակցությունը ստացել է քվեարկությանը մասնակցելու հարցում վստահ ընտրողների ձայների 55%-ը, Օրբանի Ֆիդեսը ընդամենը 35%-ը, տարբերությունը հասել է 20%-ի։ Հունգարական քաղաքականության համար սա գրեթե շոկային թիվ է։ Դեռ հունվարի կեսերին կուսակցությունների միջև հեռավորությունը կազմում էր 12 կետ։ Հենց այս ժամանակահատվածում Օրբանը շատացրել էր քննադատությունը Ուկրաինայի հանդեպ։ Ինձ թվում է սա հունգարացիների պատասխանն է Օրբանին։ Ամերիկան հարվածում է Կրեմլի ֆինանսական ուղիներին, շվեյցարական բանկին սպառնում է դոլարից մեկուսացում, ամերիկյան ֆինանսների նախարարությունը նախաձեռնել է գործընթաց, որը կարող է հանգեցնել շվեյցարական Embaer բանկի մուտքի արգելափակմանը ԱՄՆ ֆինանսական համակարգ։ Պատճառը կասկածներն են այն մասին, որ բանկը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Ռուսաստանի եւ Իրանի հետ կապված կառույցներին։ Այս մասին հաղորդագրությունը հրապարակվել է ԱՄՆ նախարարության պաշտոնական կայքում փետրվարի 26-ին։ Ըստ Ամերիկայի տվյալների, Embaer-ի միջոցով իրականացվել են ռուսական կոռուպցիոն միջոցների լվացման գործողություններ, ինչպես նաև իրանական կառույցների, այդ թվում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ֆինանսավորման սխեմաներ։ ԱՄՆ ֆինանսների նախարարության գնահատմամբ Embaer-ը դարձել է դոլարին հասանելիության կարևոր ուղի տարբեր անօրինական կառույցների համար, ինչը վտանգ է ներկայացնում ԱՄՆ ազգային անվտանգությանը եւ խաթարում համաշխարհային ֆինանսական համակարգի կայունությունը։ Եթե պատժամիջոցների մասին
մասին որոշումը ընդունվի, ամերիկյան ֆինանսական հաստատություններին կարգելվի թղթակցային հաշիվներ բացել կամ սպասարկել Empire-ի համար կամ նրա անունից, սա փաստացի կկտրի բանկին դոլարով հաշվարկներից։ Այս քայլի հիմքը հանդիսացել է ահաբեկչության դեմ պայքարի օրենքի 311-րդ բաժնի նորմը, որը թույլ է տալիս հատուկ միջոցներ կիրառել օտարերկրյա ֆինանսական կազմակերպությունների նկատմամբ, եթե կան բավարար հիմքեր դրանց փողերի լվացման ոլորտում լուրջ ռիսկերի աղբյուր համարելու համար։ Այժմ նախաձեռնությունը դրվել է հանրային քննարկման 30 օր ժամկետով։ Ինչպես արդեն ասացի եթերի սկզբնական մասում, Չեխիայի նոր արտգործնախարար Պյոտր Մացինկան անսպասելիորեն կոշտ ելույթ է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում, հրապարակավ դիմելով արտգործնախարար Լավրովին։ Չեխ դիվանագետը փաստացի բարձրաձայնել է այն ամենը, ինչի մասին Մոսկվայում նախընտրում են լռել։ Ուկրաինայի դեմ ռուսական պատերազմը մտել է փակուղի, իսկ Կրեմլի հայտարարած նպատակները ավելի ու ավելի են հեռանում իրականությունից։ Ձեր պլանը ձախողվել է, Մացինկան օգտագործել է կոշտ եւ բացահայտ ձևակերպումներ, որոնք ցավոտ են Մոսկվայի համար։ Առանձնահատուկ շեշտադրում է կատարվել այն հարցի վրա, որից ռուսական իշխանությունները արդեն 4-րդ տարին է խուսափում են։ Մացինկան հրապարակավ հարցրել է. ինչպես է Կրեմլը պատկերացնում իր հաղթանակը, քանի ավերված քաղաք եւ մարդկային կյանք է Ռուսաստանը համարում բավարար գին։ Չեխ նախարարը անդրադարձել է նաեւ Մոսկվայի համար առանցքային անվտանգության թեզին, ուղիղ հարց ուղղելով, արդյոք Ռուսաստանը ավելի անվտանգ է դարձել պատերազմի տարիներին։ Պատասխանը նրա խոսքով ակնհայտ է։ Միջազգային մեկուսացումը ուժեղացել է, վստահությունը խաթարվել, կայունությունը նվազել։ Այս եզրակացությունը հնչել է որպես ռուսական արտաքին քաղաքականության դիվանագիտական դաժան ախտորոշում։ Դե իսկ Ռուսաստանում անվտանգության մասին կարծում եմ վառ գույներով կպատմեն Ուկրաինայի հետ սահմանամերձ մարզերի բնակիչները եւ օդանավակայաններում մարինացվող ուղևորները։ Կրեմլյան ռեժիմի վիճակը քաղցր չէ նաև երկրի ներսում։ Հայտնի ռուս գեներալ Լեոնիդ Իվաշովը, ով նախկինում բարձր պաշտոններ է զբաղեցրել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունում, հանդես է եկել պատերազմի կտրուկ գնահատականով, զգուշացնելով, որ ռազմաճակատի բռնությունը արդեն թափանցում է երկրի ներս եւ կոչ է արել դադարեցնել այս սպանդը։ Իվաշովի խոսքով տագնապալի ազդանշաններ են գալիս ոչ միայն մարտական գործողությունների գոտից, այլև հենց զինծառայողներից։ Նա պատմել է պայմանագրային զինծառայողի դիմումի մասին, նամակում, որի հատվածները նա հրապարակել է, զինվորականը տեղի ունեցողը նկարագրում է որպես համակենտրոնացման ճամբար եւ հայտարարում անօգուտ գրոհների մասին, որոնք հանգեցնում են զանգվածային ռուսական զորքերի ոչնչացման։ Իվաշովը հիշատակել է նաեւ այլ վկայություններ, ոչ միայն Գերասիմովի մարտական գործողությունների վարման ձախողած մարտավարությունը, այլև սոցիալական հետևանքները, դաժանության, լարվածության եւ քրեական ռիսկերի աճը Ռուսաստանի ներսում։ Ռուս գեներալը պնդում է, որ ռազմաճակատի դաժանությունը արդեն բնակություն է հաստատում եւ ապրում է Ռուսաստանի խորքում, դա կապելով վերադարձած կամ գործող զինվորականների շրջանում ծանր հանցագործությունների թվի շեշտակի աճի հետ։ Դիտորդները նշում են, որ Ուկրաինա-ռուսական ներխուժումը, որն ի սկզբանե ներկայացվում էր որպես սահմանափակ գործողություն, ավելի ու ավելի է նկատելիորեն անդրադառնում Ռուսաստանի ներքին կյանքի եւ հասարակության տրամադրությունների վրա։ Զորացրման խնդիրների եւ զինվորականների բարոյահոգեբանական վիճակի մասին հանրային ազդանշանները դառնում են լարված մարտական գործողությունների գնի վերաբերյալ ավելի լայն քննարկման մաս։ Դե պարզ է, որքան ձգձգվի պատերազմը, այնքան սոցիալական լարվածությունը ռուսական հասարակության մեջ կաճի, բայց դե իրենք են ընտրել այս ճանապարհը։ Թող 22 թվականի մարտին նորից չընտրեին Պուտինին, հա։ Ուկրաինայի զինուժը փետրվարի 27-ի գիշերը հարվածներ է հասցրել Լուգանսկայա նեֆտեբազային, Դոնեցկի մարզի վառելիքի պահեսների եւ Խերսոնի մարզում դրոնների կառավարման կետին, ռուսական բանակի ռազմական եւ տնտեսական ներուժի նվազեցման ուղղված միջոցառումների շրջանակում Ուկրաինայի պաշտպանության ուժերի ստորաբաժանումները թիրախային հարվածներ են հասցրել օկուպանտների առանցքային օբյեկտներին, հարձակման թիրախ են դարձել նավթաբազան, վառելիքաքսուքային նյութերի պահեսները եւ դրոնների կառավարման կետը ժամանակավորապես օկուպացված տարածքներում, հայտնում է Ուկրաինայի գլխավոր շտաբը։ Մասնավորապես 3 գիշեր ուկրաինական զորքերը խոցել են Լուգանսկայա նեֆտեբազան, Լուգանսկի մարզի ժամանակավորապես օկուպացված տարածքում, օբյեկտը օգտագործվում էր ռուսական բանակի զորքերի մատակարարման համար, հարվածի հետևանքով բռնկվել է մասշտաբային հրդեհ, վառելիքաքսուքային նյութերի պահեսները Մարիուպոլի Նավատրոիցկեի եւ Կոպտևեի մոտակայքում, Դոնեցկի մարզի ժամանակավորապես օկուպացված տարածքում, վերջերս Մարիուպոլի ուղղությամբ մեր խոցումները շատացել են, Թշնամու անօդաչու թռչող սարքերի կառավարման կետն է խոցվել Ռայսկեի մոտակայքում, Խերսոնի մարզի ժամանակավորապես օկուպացված տարածքում, Ուկրաինայի պաշտպանության ուժերի հրամանատարությունը ընդգծել է,
որ նման միջոցառումները կշարունակվեն բոլոր ուղղություններով ռուսական զորքերի հարձակողական ներուժը թուլացնելու եւ մարտական ռեսուրսները նվազեցնելու համար հասցված վնասի հետևանքների եւ մասշտաբների մասին հետագա տեղեկատվությունը կհրապարակվի լրացուցիչ։ Ուկրաինական հարվածները մոտեցել են Ռուսաստանի ցավոտ կետին, այս մասին ասել է Միխայել Ֆյոդորովը։ Մեջբերեմ Ռուսաստանը հոսքագծից անմիջապես հրթիռներ է արձակում մեր ուղղությամբ, այդ իսկ պատճառով նրանք ավելացրել են հում նավթի արտահանումը, նրանց քեշ կանխիկ փող է պետք։ Ռուսաստանի բյուջեի դեֆիցիտը աճում է, այնպես որ մենք պետք է շարունակենք ճնշում գործադրել, քանի որ մոտենում ենք ցավոտ կետին, ընդգծել է Ուկրաինայի պաշտպանության նախարար Միխայել Ֆյոդորովը։ Մեր տելեգրամյան ալիքում մենք արդեն ցուցադրել ենք կադրեր, թե ինչպես են ռուս օկուպանտները ֆոսֆորով հարձակվում Ուկրաինայի վրա, մասնավորապես թշնամին այրում է Դոնեցկի մարզի Կոնստանտինովկա քաղաքը։ Հիշեցնեմ, որ մինչև պատերազմը քաղաքում տարբեր գնահատականներով 4-ից 5,000 հայեր բնակվում։ Հիմա գրեթե հայկական բնակչություն չկա, ընդհանրապես գրեթե բնակչություն չկա, բայց քաղաքը միևնույնն է ռուսները որոշել են այրել, երևի թե բնակչությունից ամբողջովին ազատելու համար։ Փետրվարի 27-ի գիշերը ռուսական զորքերը Ուկրաինայի վրա հարձակվել են 187 հարվածային դրոններով, Շահեդ, Գերբերա, Իտալմաս եւ այլ տիպի դրոններով, որոնցից 120-ը հենց Շահեդներ էին։ Այս մասին հայտնել են Ուկրաինայի զինուժի ռազմաօդային ուժերը։ Նախնական տվյալներով հակաօդային պաշտպանության կողմից խոցվել եւ ճնշվել է թշնամու 165 դրոն երկրի հյուսիսում, հարավում եւ արևելքում, արձանագրվել է 20 հարվածային դրոնի հարված 14 տեղանքում, հարձակումը շարունակվում է օդային տարածքում մեր եթերի պատրաստման պահին դեռ կային թշնամական դրոններ։ Հիշեցնեմ, որ փետրվարի 27-ի առավոտյան ռուսները հարվածներ են հասցրել Սումիի կենտրոնում գտնվող հյուրանոցին, հրդեհի մարման ժամանակ տեղի է ունեցել կրկնակի հարձակում։ Սա իրենց նոր մեթոդներն է, երբ որ փրկարարները գալիս են օգնության հարձակման վայրում, ռուսները նորից են հարվածում, որպեսզի արդեն փրկարարներին սպանեն։ Դե Պուտինի տակտիկան է, չէ՞, մարտի դաշտում պարտվում են, պետք է փորձեն այլ կերպ տարածեն, բայց չեն հասկանում, որ ուկրաինացիները իրենցից չեն վախենում։ Շատ չի երկարացնեմ ուրբաթ օրվա եթերը։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ չմոռանալ լայքել մեր եթերը եւ հնարավորության դեպքում կիսվել սոցիալական ցանցերում, իսկ նրանց, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել մեր ալիքներին, խնդրում եմ անպայման բաժանորդագրվեք, շատ օգնած կլինեք մեզ։ Ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք եւ մինչ նոր հանդիպում վաղվա եթերում, բարով մնաք։